대란이느라 어려운 나가나 하코피 아스파트네 오르나 후이사 이리에호와 아스투브라에 메차멜데레 옙샷소라볼 나라이 마스쿠차네 차르치카 테레 바스메 구이레리 아치케레 테레 강네츠메 안카츠네리 테레 սիրում է արդարներին, բայց ամբարիշների ճանապարը խափանում է։ Տերը հավանում է իրենից վախեցողներին, որ իր ողորմության է հուսացած։ Իմ բերանը տիրոջ կորկրությունը կխոսի, և ամեն մարմին նրա սուրբ անունը կորկնե, հավիտյանս հավիտենից, ամեն։ Հոգևոր երկերի կատարումով իր նոր ծրագիրն է ներկայացնում Ֆրունզ Արսենյանը։ Ձայնագրությունը կատարված է Չարենցավանի մոկաց գավառ ձայնագրման ստուդիայում։